Ok, miigwetsa ka sen kam siot harten. Ievs mek ankam urakh em nerkayasner Mihan Papikyanin, el yerkar intro chem ani es ankam, vor kshavnaki mes patmel Greenfield-i modulneri yev hakadartseliutyan korenki masin. Շատ շնորհակալություն կազմակերպողներին, որ ինձ առիթ տվեցին նորից խոսել։ Առաջի ելույթը, չգիտեմ, լավ անցավ թե չէ, ես տերմինները բոլորը մոռացել էի, բայց ինձ օգնեցին, այնց որ պատրաստեք, որ նորից օգնեք, եթե ինչ-որ բառ չիմանամ, հայերեն դուք ինձ կասեք։ Ես մի սեմինարը կախված չի մյուսից, բայց ուզում եմ հիշացնեմ, թե ինչի մասն էր առաջի սեմինարը։ Սկսեցինք ուրեմն Օլերի բանից, հայտնի թեորեմից, որ ասում է, եթե օրինակ գումարենք մեկը n-ի քառակուսի վրա, n-ը գնում է մեկից մինչև անդերջություն, այդ ժամանակ ստանում ես P քառակուսի 6-ի վրա։ Ու ես գրում եմ մի քիչ ուրիշ ձևի, ես P քառակուսին 6-ի վրա, կբացատրեմ ինչու ես այս ձև։ Այս թիվը իհարկե ռացիոնալ թիվ չի, բոլոր մասնավոր գումարները ռացիոնալ են, բայց ինքը ռացիոնալ թիվ չի, այսինքն սա պին իհարկե տրանսցենդենտ է, իմ գրիչ էլ չի գրել, որ մի հետ կպցնես, կարողա դզվի։ Հա, բայց կպցրել է անցյալ գիշեր, հիշել է, որ կպցնեմ, բայց ոնց որ չի լից կարողվել։ Լավ, շարունակեմ, հետո միացրեցի, տեսնեմ ինչ կա։ Այսինքն, ես, մենք հետաքրքրված ենք նույն տիպի թեորեմի մասին, բայց փոխարինում ենք զեն, այսինքն թվերը փոխարինում ենք այս այով, որը պոլինոմների օղակն է, բազմանդամների օղակն է, եւ f քուն դա դաշտ է q էլեմենտներից, այսինքն վերջավոր դաշտ է։ Նաեւ i-ից բացի ունենք նրա կոտորակների դաշտը, ճիշտ եմ ասում, չգիտեմ, fraction field կոտորակների դաշտն է, որը նույն իմաստ ունի, ինչ որ ամբողջ թվերից ստանում ենք ռացիոնալ թվերը, այսինքն z-ից գնում ենք q, ստեղ գրում եմ, հիմա գրում եմ, այսինքն z-ից գնում ենք q, հետո կար մի ուրիշ դաշտ, դա լրացումն է q-ի, եթե վերցնենք երկարությունը թվերի միջև լինի երկարությունը, այսինքն երկու թիվ իրարից հանում ենք ու ինչ որ ստանում ենք, վերցնում ենք դրա, այդ թիվը տալիս է երկարություն։ Նույն ձևի, եթե վերցնենք երկու բազմանդամ, F, եթե վերցնենք մի հատ բազմանդամ F, դրա ինձ կարող ենք հանել մի ուրիշ բազմանդամ և նշանակենք սա Q աստիճան, այսինքն F-ը ունի այս չապը, սա նորից տալիս է նորմ, այս ժամանակ տալիս է F-ի վրա նորմը, և կարող ենք լրացնել, այսինքն դիտարկում ենք կոշի
Կոշի հաջորդականությունները եթե դիտարկենք եւ լրացնենք ինչպես լրացնում ենք նույն պրոցեդուրան, այսինքն քույց գնում ենք լրիվացնենք լրիվացնենք կստանանք այս դաշտը այս այսօրվա համար այդքան էլ կարևոր չի, այնտեղ որ ուղղակի նշում եմ որ տեղի ունենում է ամեն ինչ այս դաշտում եւ այս թեորեմի իմաստը ստեղա տեղի ունենում եւ նաեւ կառուցում ենք նույն իդեայով կառուցում ենք կոմպլեքս թվերի անալոգը, այսինքն ինչ է ստեղ կատարվում, վերցնում ենք այս դաշտը, վերցնում ենք նրա հանրահաշվային փակումը, այս դաշտը հիմա էս R գծիկովը էլ լրիվ չի ու նորից լրացնում ենք, այդ ժամանակ ստացվում է կոմպլեքս թվերի նման մի դաշտ, դժվար է նկարագրել թե այս դաշտը ինչ տեսք ունի, կոմպլեքս թվերը մի քիչ ավելի հեշտ է նկարագրել, որովհետև կարող ենք ասել դա ռեալ թվերը եւ ռեալ թվերի մի ուրիշ երկու կոորդինատներ ունեն, էլի կոմպլեքս թվերի իհարկե, բայց տարբերությունը նրանում է, որ այս դեպքում սա անվերջ է աստիճանը, այնտեղ որ մի քիչ դժվար է նկարագրել թե սա ինչ դաշտ է, բայց դա կարևոր չէ, այսինքն կարող եք մտածել սա նման մասին որպես կոմպլեքս թվեր, եւ նաեւ ունենք դրական թվերի անալոգը, դա մոնիկ բազմանդամներն են, այսինքն առաջի կոեֆիցիենտը 1-ը, եթե վերցնենք f, այսինքն սկսվում է այս ստեղ 1-ը, այստեղ նշանակում է մոնիկ. Ինչու է սա դրական թվերի անալոգը, նրա այնտեղ կարող եք մտածել, որ այսինքն եթե վերցնենք բաները, unit-ները մոռացանք ոնց արելեն, այսինքն plus ու միավորները, միակ այն էլեմենտներն են, որոնք ունեն բազմապատկման համար ունեն inverse, այսինքն հակադարձ նույն ձև i միավորները, դա այս վերջավոր դաշտի ոչ 0 էլեմենտն է, դա եւ այստեղ եթե ունենք ինչ որ թիվ n կամ դրական կամ ոչ դրական, կարող ենք բազմապատկել -1-ով կամ եթե դրական չի եւ դարձնենք դրական, նույն ձեւ այստեղ եթե վերցնենք ինչ որ բազմանդամ, կարող ենք ուղղակի բազմապատկել ինչ որ էլեմենտով եւ դարձնել մոնիկ։ Okay, հիմա Կոշու թեորեմի անալոգը ստեղ նաև, որ մենք վերցնում ենք ոչ թե դրական թվերը, այլ վերցնում ենք այս մոնիկ բազմանդամները եւ դիտարկում ենք այս գումարը, եւ ստեղ ինչու է մինուս 1, դա 2-ի ոնց որ նորից անալոգն է, որովհետեւ ստեղ կարող եք այս դեպ մտածել 2-ի մասին, իսկ սա 2-ը, այսինքն այս 2-ը համապատասխանում է սրան, իսկ սա համապատասխանում է սրան, եւ կարելից ապացուցում է, որ կա նմանատիպ բանաձև, ստեղ այս p-ը 2 pi i անալոգն է, այսինքն ստեղ
սատերի ունի, բայց դերը դրա խաղում է այսպին, այս երկուսը նորից, եթե նայեք ստեղ կա, այսինքն դրա համար եմ ես այս ձև գրել, և այս մասը կապված է Բեռնուլի թվերի հետ, ուստեղ էլ կա Բեռնուլի, Կարլից Բեռնուլի թվեր, դրանց մասին ես բան չեմ ասի, բայց Կարլից ապացուցում է, որ կա այսպիսի բանաձև, որը հիմա այս դաշտում է, էլ այս ռացիոնալ ֆունկցիաների դաշտում չի, այսինքն նորից սա տրանսենդենտ էլեմենտ է, ես դա նշեցի անցյալ անգամ, այսինքն սա էր անցյալ անգամ սեմինարի իմաստը, բայց ինչով սա նրանով է կարևոր, որ ապացույցի մեջ Կարլիցը օգտագործում է մի հատ ֆունկցիա, որը ինքն է գրում, հիմա դրան ասում են Կարլից էքսպոնենցիալ ֆունկցիան, հիմա էքսպոնենցիալի մասին պետք է մտածել այդ ձևի, ոչ թե դա որ ինչ որ թիվ ես վերցնում ու ենք բացացնում ես այդ աստիճանի, իհարկե էքսպոնենցիալ ֆունկցիան դա է, բայց պետք է մտածել այս կոնտեքստում էքսպոնենցիալ ֆունկցիայի մասին որպես հոմոմորֆիզմ, վերցնում ենք ցեն գումարման նկատմամբ, սա աբելյան խումբ է, և էքսպոնենցիալ ֆունկցիան սա դարձնում է հոմոմորֆիզմը դեպի կոմպլեքս թվեր առանց զրոյի, այսինքն զրոյն ստեղ չէ, բայց հիմա խմբի գործողությունը դա բազմապատկում, այսինքն մտածում ենք էքսպոնենցիալի մասին որպես հոմոմորֆիզմ, և դրա միջուկը երկու պի այի բաներ բազմապատիկները, այսինքն ստեղ կա ցանցի նման մի հատ բան, որը ցեյումա նստած ու դա միջուկն է այս հոմոմորֆիզմը, հիմա ինչ է կատարվում, նաև ստեղ ունենք այս խումբը, ինչպես ասեցի, այսինքն ստեղ գործողությունը, ցեն հիմա զետ թվերի նկատմամբ մոդուլ է, այսինքն զե մոդուլ է, իհարկե բոլոր աբելյան խմբերը զե մոդուլներ են, նույն բանն է ինչ ասել աբելյան խումբ, հիմա բայց զետը ազդում է ցեի վրա ուղղակի բազմապատկումով, ենը ազդում է բազմապատկումով, բայց եթե մենք իրարում ենք ես էքսպոնենցիալը, այսինքն սա նորից դառնում է զետ մոդուլ, բայց այս ժամանակ ոչ թե բազմապատկում ենք, այլ բարձրացնում ենք n աստիճան, սա իհարկե պարզ բան է, բայց սա մասին պետք է այս ձև մտածել էքսպոնենցիալի մասին, որովհետև ինչ է կատարվում, այս Կարլիցի էքսպոնենցիալը ինչ որ նմանատիպ բան է, այսինքն հիմա սա հոմոմորֆիզմ է այս մյուս դաշտի ցեից, որը ես նշեցի նախորդ սլայդի վրա, ու ինչպես է կառուցվում, ուղղակի կարող ես գրել, թե այս ֆունկցիան ինչ է, սրա զրոները այս ցանցի էլեմենտներն են, վանդակի օր ցանցի lattice points, այսինքն սա discrete ինչ-որ բազմություն է ցեի մեջ, և միջուկը սա այս էքսպոնենցիալը հիմա հոմոմորֆիզմ է A մոդուլների, ստեղ
երկուսն էլ էսցեն A մոդուլը, բայց A մոդուլ ոնց ասեմ structure, ստրուկտուրա, ինչը ստրուկտուրա, Ստրուկտուրան փոխվում է, A մոդուլ ստրուկտուրան փոխվում է, թե եթե մենք այս էքսպոնենցիալը կիրառենք, հիմա ոչ թե ազդում ենք բազմապատկումով, այլ ազդում ենք ինչ որ մի հատ բազմանդամով, ես հիմա կասեմ սա ինչա կատարվում այստեղ, այսինքն ոնց որ ստեղ ստրուկտուրան փոխվեց, նույն ձևի ստեղ է փոխվում ստրուկտուրան որպես A մոդուլ, ու ինչ որ ստացվում այստեղ, դա կոչվում է Կարլիցի մոդուլ, Կարլիցի մոդուլ, ու Դրինֆելի մոդուլը ինչ որ նմանատիպ բան է, բայց ավելի ավելի general, ոնց կասեմ, Ընդհանուր, ավելին, Կարլիցը սկսում է, ասեմ նրան, որ Կարլիցը ամեն ինչ հաշվում է շատ, այսինքն իր ինչ է անում, ինքը սկսում է սրանից և ապացուցում է, որ սա, այսինքն այս պին ինքը ստանում է այս գումարից, ես չեմ նկարագրում, թե այստեղ պին ինչ է, բայց դա, այսինքն հաշվում ես ինչ-որ բաներ ու ստացվում ես, ստանում ես այս էլեմենտը, դա կարևոր չի հիմա, թե ինչ-ինչ էլեմենտ է սա, բայց կարող եք ուղղակի մտածել պի մասին, որպես այս պի ցեի մասին, որպես երկու պի այի անալոգը, հիմա ինչ է Կարլիցի մոդուլը, մենք ունենք այսպիսի օղակ, դիտարկում ենք բոլոր բազմանդամները, որոնք FQ գծային է, այսինքն միայն այն աստիճաններն են, որոնք Q-ի աստիճան են, օրինակ կարող ենք վերցնել այս բազմանդամը, տեղա գտնվում, իհարկե մենք կարող ենք գումարել այսպեսի բազմանդամներ, ու նոր ուրեմն գումարումը նույնն է, ինչ որ բազմանդամների գումարումը, բայց բազմապատկումը ուրիշ չէ, բազմապատկումը տեղադրումն է, այսինքն եթե ունենք երկու բազմանդամ, մեկը տեղադրում ենք մյուսի մեջ, ու ստեղ մեկի դերը խաղում է x բազմանդամը, այսինքն multiplicative identity, մեկը, այսինքն եթե վերցնենք և բազմապատկենք K-ով, կստացվի G, ու եթե վերցնենք G բազմապատկենք X-ով, կստացվի G, որհետև ուղղակի փոխադրում են, ու Կարլիցի մոդուլը հիմա դա հոմոմորֆիզմ է այս A-ից դեպի այս օղակը, հիմա մի հատ օրինակ տամ, որը երևի պարզ կլինի, թե ինչ է կատարվում, ոնց ենք հաշվում, այսինքն մենք ունենք T-ի, թե ուր ենք տեն ուղարկում, տեն ուղարկում ենք այս բազմանդամի, այս բազմանդամն ենք դարձում, այսինքն տեն գնում է, դառնում է այս բազմանդամը, ոնց ենք հաշվում T քառակուսը, վերցնում ենք այս բազմանդամը, ու տեղադրում ենք իրա մեջ հենց նույն բազմանդամը, ստանում ենք այս բազմանդամը, հեշտ է հաշվել, նույն ձևի կարող եք հաշվել բոլոր
ուրիշ էլեմենտները, հիմա ինչ ուր ենք ուղարկում այս բազմանդամը, թե քառակուսի մինուս թե գումարած 1, ուղարկում ենք այստեղ, այսինքն փոխադրում ենք, տեղադրում ենք ψայ պին ձյա մեջ, այսինքն ունենք այս մասը, հետո ունենք տեն, հետո ունենք մեկը, այստեղ մեկնա, դա իկսնա, եթե հաշվեք, թե սա ինչը ստացվում է այս բազմանդամը, և նկատում եք, որ իկսի աստիճանը կույի այն աստիճանն է, որը տեի աստիճանն է, այսինքն դառնում է կյու քառակուսի, այստեղ ստացվում է սա, իսկ ստեղ ունենք երկուս, ու այս կոեֆիցիենտը դա ինքը հենց այս բազմանդամն է, ինչ-որ հարցեր կա, թե ինչ ա կատարվում ստեղ, թե ձեզ կորցրեցի իմ կոտրտված հայերենով, ինչ եմ ասում, դե եթե կարտակ, պետք է որ պարզ լինի, թե ինչ եմ ասում. Իրան ջան, եթե ես հարց տամ, պարզապես, եթե մի սլայդ հետ գնաս, այն էքսպոնենցիալ ֆունկցիան 0-ն էր ունի։ Այս էքսպոնենցիալ ֆունկցիան 0-ն էր ունի, այո, 0-ները հենց կարող եք գրել, թե որոնք են, այսինքն եթե վերցնենք ինչ-որ էլեմենտ այս վանդակից, ստանում ենք 0, այսինքն 0-ները ստեղ պետք է մտածել որպես միջուկ այս հոմոմորֆիզմի, նույն ձևի իհարկե էքսպոնենցիալ ֆունկցիան ինքը 0-ներ չունի, բայց ինքը ունի միջուկ, եթե մտածենք էքսպոնենցիալ ֆունկցիայի մասին որպես հոմոմորֆիզմ, նա իսկապես ունի միջուկ, չէ՞, այս էլեմենտները գնում են 1-ի, որը սրա 1-ն է, այսինքն այ 1-ն է, նույն ձևի ստեղ, այսինքն փոխվում է մոդուլի ստրուկտուրան, չէ՞, ոնց որ ասցի, ստեղ նորից փոխվում է մոդուլի ստրուկտուրան, այս ստեղ փոխվում է մոդուլի ստրուկտուրան, և միջուկը այս դեպքում ուղղակի այս էլեմենտներն են, ոնց որ ստեղ, այսինքն ան հիմա ազդում է այս մասում, ան սկսում է ազդել այս ψայի միջոցով, այսինքն վերցնում ես ինչ-որ էլեմենտ ու ուղղակի տեղադրում ես պոլինոմի մեջ, բազմանդամի մեջ, հաշվում ես ինչ է ստանում, ստացվում է ինչ-որ ուրիշ էլեմենտ, ու սա իսկապես մոդուլի ստրուկտուրա է տալիս։ Ուրիշ հարցեր։ Բայց ազդեցությունը, այսինքն էսենց է սահմանում բազմապատկումը այդ մոդուլի մեջ։ Հա, այի ազդեցությունը ազդում է այս պոլինոմներով, այսինքն եթե վերցնեմ ինչ-որ էլեմենտ, չգիտեմ ինչ են, ու ուզում եմ ասենք ազդել տեյով, չէ, ուզում եմ տեյով ազդել, ուղակի վերցնում եմ այս պոլինոմը, բազմանդամը, այսինքն ուզում ենք զետի վրա ազդել տեյով, տեն ուզում ենք ազդել զետի վրա, վերցնում ենք տե, զետ, սա ինչ-որ էլեմենտ է, ու այս մոդուլի ազդեցությունը մի քիչ ոնց որ գծային չի էլի, սա իսկապես մոդուլի ազդեցությունը, որովհետև ինչումն է կարլիցի, կարլիցը ունի, չեմ նշում, դա տեսնեմ նշում եմ, չէ, չեմ նշել այստեղ, բայց կարևոր հարց է ստանում, ինչ է կատարվում, պետք է ապացուցել, եթե վերցնենք այս ֆորմուլան, դժվար չի ապացուցել, որ եթե
ai să te gândi. Iete a ten de neng exponențiali meci, da nu ne înșvor hașpeng să. Ինչը նշանակում է, որ այս դիագրամը կոմուտատիվ է, այսինքն եթե t-ով բազմապատկում ենք, t-ով բազմապատկեցինք, հետո էքսպոնենցիալը կիրառեցինք, այդ նույնն է, ինչ որ կիրառենք էքսպոնենցիալը, հետո կիրառենք այս բազմանդամը. Այսինքն սա պետք է ապացուցել, դժվար չի, եթե ուղղակի տեղադրում ես տեղտեն, ու հաշվում ես ինչա կատարվում, ստացվում է սա։ Ու այդ հերիքա, որ տեսնեմ, որ էսի մոդուլի, իսկականից մոդուլը։ Մյուս բանը, որը պետք է ապացուցել, դա նորից հեշտ է տեսնել նրանից, որ սա F2 գծային է, չէ, միայն այն աստիճանի էքսերն են ստեղ, որոնք քույի ինչ-որ աստիճան են, այսինքն ինչ ուրիշ հատկություն ունի այս էքսպոնենցիալը, դա նաև որ ինքը գծային է։ Հիմա օրինակ ուզում ենք ցույց տալ հիմա սրանից, եկեք բացատրեմ, թե ոնց է ստացվում, որ սա մոդուլ է, ուզում ենք հաշվել T քառակուսի գումարած, ասենք, մինուս T գումարած 1, չէ՞, ուզում ենք սա հաշվել, okay, սա քանի որ ինքը գծային է, այս նույն բանն է, ինչ որ սա անենք, հիմա կիրառենք այս սա երկու անգամ, եթե երկու անգամ կիրառենք, ստացվի անում ենք սա, չէ, այսինքն երկու անգամ եմ այս բանադրը կիրառում, okay, ու հիմա ինչ ստացվում, ստացվում է, որ եթե նայենք թե ինչպես է T քառակուսին ստեղ ազդում, չէ, T քառակուսին պետք է ազդի որպես ինչ-որ ձևի, բայց մենք նոր ցույց տվեցինք, որ այս ազդումը նույնն է, ինչ որ ազդենք T-ով, հետո նորից ազդենք T-ով, այսինքն սա հավասար է սրան, այսինքն եթե նորից գրեմ, կարող եմ սա հիմա գրել այս ձևով, ու նույն բանը կատարվում է բոլոր i-ի համար, այսինքն ստեղ եթե մենք բազմապատկում ենք i-ով, ստեղ կա ինչ-որ ուրիշ բազմանդամ, որով ուղղակի ազդում ենք, ու դա դառնում է մոդուլ։ Մեկին վեմի հատ էլ հարցնեմ, ինձ թվում է, որ այդ պատասխանից կհասկանամ ինչ ես ասում, ասենք որ T1 T2 ունեն, գա T1 T2 չէ, ասենք երկու բազմանդամ ունենամ i-ի մեջից, երկու էլեմենտ i-ի մեջից, իրանց գումարը, որ ազդեմ z-ի վրա,
ոնց որ ինձ թվում է որ չես ստանալու ազդեցությունների գումարը։ Նո, ստանում ես, հենց դրան բանը։ Եթե վերցնենք, այսինքն լավ հարց, հա գումարը դեն, չէ՞։ Քանի որ էքսպոնենցիալը գծային է նորից օգտագործելով, դա մենք ունենք սա։ Բայց ինչի այն բանով չես, վերևը ուրիշ ձև են, չես սահմանել ազդեցությունը, վերևը սահմանել ենք, օրինակ տեն զետի վրա ազդելը, գրել ես տե զետ պլուս զետ զետի քյուբ, չէ՞։ Ահա։ Հիմա ասենք մի հատ ուրիշ բանով էլ է, տե գումարած ուրիշ բանով ազդի զետի վրա, ուզում եմ տեսնեմ ինչ է ստացվում։ I think օրինակ տե գումարած տե քառակուսիով ազդի զետի վրա, ի՞նչ է ստացվում սա համար։ Okay. Եթե տե քառակուսի գումարած տե վրա ազդում ենք զետի վրա, չէ՞, ուզում ենք տե գումարած տե ազդում ենք զետի վրա, սա նույնն է, այստեղ կստացվի psi t z, այսինքն այստեղ կստացվի z t գումարած z q t z t z q q գումարած z t գումարած z q, մի հարց եմ ես տամ, զետի q աստիճանը գծային է, չէ՞, այս դեպքում, որովհետև այս դեպքում գծային է, այո, որովհետև FQ-ի նկատմամբ ենք մենք, այսինքն եթե վերցնենք x գումարած y-ի q աստիճանը կլինի շատ ճիշտ, կլինի գծային։ Այդ ամեն ինչը, որ այստեղ դարձնում է, այն բանը, որ այստեղ կա ուրի ստրուկտուրա, գալիս է հենց այդ փաստի, եթե վերցնենք z1, z2 եւ բացասնենք q աստիճանի, այսինքն քույ աստիճան բարձրացնելը գծային։ Հա, հասկացա, իմ մոտ է էստեղ էլ խնդրեմը, մերսի շատ։ Ա, շագզան, շեշտ։ Մերսի, հա։ Հա, այսինքն էստեղ կարևոր է, որ ինչու է, ոնց որ աստի էստեղ գծայինա, չէ, այս էքսպոնենցիալը, նրա համար է գծային, որովհետև միայն քույ աստիճաններն են տեղ ունենում։ Իհարկե, եթե մտածենք որպես բազմապատկում այս բանդակի վրա, դա նորից հեշտ է տեսնել, որովհետև երևի ավելի հեշտ է տեսնել այս իմաստով, այս ձևի, բայց կարելի է, դժվար չի ապացուցել, որ եթե վերցնենք մի քիչ ավելի, եթե վերցնենք ինչ-որ վանդակ ցի մեջ, կարելի է կառուցել նմանատիպ ֆունկցիա, ու դա նորից կլինի գծային։ Սա կարևոր է, երբ որ ես Դրինֆելդի մոդուլների մասին կխոսեմ, իմաստը նրանում է, տարբերությունը նրանում է Կարլիցի մոդուլի եւ Դրինֆելդի մոդուլի մեջ, որ այստեղ ուղղակի վերցնում ես ինչ որ վանդակ, այսինքն ոչ միայն ռանգ 1-ի, բայց ռանգը կարող է ավելի բարձր լինել։
նմանատիպ ֆունկցիա է ստանում։ Այսինքն ինքը գծային է ու ունի ինչ որ ռեկուրսիվ ռեկուրսիվ բան։ Այսինքն բազմ ձևի ֆորմուլա կա։ Նմանատիպ, որտեղ ստեղ ուրիշ մի հատ բազմանդամ է։ Բայց եթե կարլիցի բանը հասկանաք, այդքան է հերիք։ Չոր ուրիշ հարցեր կան սրամասին, թե։ Մի հարցեր ես տամ, Իրան։ Ահա։ Քյուն ինչ բան է, ես կարող ասկիզբի չեմ լսել, չգիտեմ, քյուն ինչ է։ Ա, քյուն դա վերջավոր դաշտի քանակ։ Կարող եք վերցնել քյուն parse tip, այսինքն սա ինչ որ վերջավոր դաշտ է, n աստիճան, f panel, դա 0.1, դա թվերն են գումարում, բազմապատկումը կատարվում է մոդուլը p, pen parse tip, օրինակ եվ դալ պետք է նշած ունի, օրինակ եթե վերցնենք f-ը, դա ուստեղ եթե բազմապատկենք 4-ը 4-ի, 10-ը ստանում ենք, ինչքան ենք ստանում, 10-ը ստանում ենք 1, որովհետև սա իհարկե 16 է, բայց սա 1 է մոտ 5. Եթե 3-ը գումարենք 4-ի, կստանանք 2. Բայց ինչ է կատարվում այս ինչ դաշտ է, այսինքն վերջավոր դաշտ է, վերցնում ենք ինչ-որ parse tip և թվերը, որոնք դիտարկենք թվերը մոդուլոյի այդ պաստիվը, դաշտ ենք ստանում, որովհետև ամեն էլեմենտ ունի փոխա, նորից մոռացա, փոխա հակադարձ, օրինակ երկուսի հակադարձը 3-ն է, 4-ի հակադարձը հենց ինքն է։ Կարելի ապացուցել, որ բոլոր վերջավոր դաշտերը ունեն p-ի քանակ էլեմենտների պետք է լինի p-ի ինչ որ աստիճան, սա նրանից է գալիս, որովհետև դաշտի characteristic-ը չգիտեմ ոնց արել, բայց պետք է լինի ինչ որ parse tip, եթե վերցնենք f-ը, բնութագրիչ, ես էլ չգիտեմ։ Բնութագրիչ։ Ահա, հենց տենց է։ Այդ ժամանակ ես F-ն դառնում է գծային տարածություն։ Որտեվ F-ն, նշանակում է F-ն ստեղ է գտնվում ու ուղղակի բազմապատկումը F-ով դարձնում է սա գծային տարածություն, իսկ ամեն գծային տարածություն ունի իհարկե որպես գծային տարածություն, սա նույնն է ինչ որ F-ն։ Բայց իհարկե այստեղ կա նաև բազմապատկում դրան իմաստը։ Սա ոչ միայն գծային տարածությունն է, բայց նաև ունենք բազմապատկում, բայց ոչ կոորդինետներով բազմապատկում, այլ ունենք ինչ-որ ուրիշ ձևի բազմապատկում։ Ինչ-որ ուրիշ հարցեր կան։ Դե լավ, ես փորձեմ շարունակեմ, հարցերը իհարկե տվեք, ինչ-որ հարց կա միանգամից տվեք, ավելի լավը պարզաբանել, ավելի լավը հարցերի մասին խոսել, քան ինչ-որ աբստրակտ թեորեմների կարծիքով։ Հիմա
եթե վերցնենք վերցնենք ցեն բազմապատկման համար եւ դիտարկենք թե n-ը ոնց է ազդում, n-ը ազդում է բարձրացնելով այդ աստիճանի, դրա միջուկը հիմա դա սա նորից հոմոմորֆիզմ, չէ՞, դրա միջուկը այս բազմանդամի արմատներն են, որը կարելի է երկել նկարագրել, հայտնի են ինչ են սրանք, սրանք հանրահաշվային թվեր են իհարկե, բայց նրանք նաև կազմում են խումբ, որը ցիկլիկ խումբ է։ Սկանը երևի պարզ է։ Հիմա մի հատ թեորեմ Գալուայի տեսությունից, եթե վերցնենք, տեսնեմ ես տեղ Google Translator-ով, սա Translator-ի արել, splitting field-ը, դա Google-ը ինձ ասում է պարակտիչ դաշտ, բայց չգիտեմ, ճիշտ է թե չէ, այսինքն, եթե վերցնենք այս բազմանդամը, նրա կիսող դաշտը կամ պարակտիչ դաշտը դառնում է այս դաշտը, այսինքն ստանում ենք QE and line-ում, եթե միացնենք արմատներից մեկը, եւ Գալուայի խումբը իզոմորֆ է Z մոդուլոյնի, գիտեմ unit-ները ոնց էր հայերեն, Անուշ ջան, մի հատ նորից ասա, էլի unit։ Միավոր։ Միավոր։ I feel stupid. Միավոր։ Ես տեղ ունեմ cheat-sheet, որը չի օգնեմ, ես տերմինները գրել եմ։ Okay. Հիմա նույն ձևի վերցնում ենք այս մյուս ցեն, ուն հիմա ունենք ուրիշ մոդուլ, այսինքն an է ազդում այս ցեի վրա, եւ դրա միջուկը ստացվում է այս բազմանդամի արմատները, որոնք նորից կարելի է նկարագրել նույն ձևի, ու կարելի ապացուցել, որ սա ցիկլիկ a մոդուլ է։ Սա հեշտ է տեսնել, որ ստանում ես ցիկլիկ մոդուլ, այսինքն ոնց է ստացվում, սա որն է մոդուլը, եկեք բացատրեմ, թե ինչու է արմատները կազմում մոդուլ, այսինքն պատկերացրեք, դուք ունեք մի հատ ունենք ինչ-որ Z, որը տալիս է 0, ունենք Z-ը C-ից, չէ՞, հիմա ուզում եմ ցույց տալ, որ an ազդում է այս Z-երի վրա, այսինքն ու ոնց է ազդում, այս ձևը ազդում, բեն ազդում է Z-ի վրա, որտես PBZ, հիմա պետք է ապացուցել, որ PA PBZ-ը 0 է, բայց քանի որ սա հոմոմորֆիզմ է, սա նույնն է ինչ որ սա, ու սա ստացվում է PBZ, ու սա ստացվում է PBZ-ը, ու սա 0 է, որովհետև այս բազմանդամները չունեն, մի սկսվում են x-ից կամ ավելի բարձր աստիճան, չէ՞, x-ը սկսվում է b x գումարած ինչ-որ ավելի բարձր աստիճան, այսինքն կոնստանտ անփոփոխ կոեֆիցիենտ չունի, այսինքն an ազդում է արմատների վրա, ու այսինքն սա վերջավոր a մոդուլ է, եւ կարելի է ցույց տալ, որ որպես a մոդուլ ինքը ցիկլիկ է,
ունենք նորից նմանատիպ թեորեմ, որ ասում է, որ գալուայի խումբը իզոմորֆ է միավորներին այս մոդուլ։ Դժվար չի ապացուցել, բայց ունենք այս տիպի երկու հատ թեորեմ։ Այսօր ուզում էի քննարկեի, թե ինչ ենք ստանում, ինչ ձևի ընդլայնումներ ենք ստանում այդ դաշտերի։ Այսինքն, թվերի տեսչան մեծ խնդիրներից մեկն է դա հասկանալ գալուայի ընդլայնումները քույր։ Ու հասկանալ այստեղ չակերտների մեջը, որովհետև տարբեր ձևի կարող է ինչ-որ մեկը մեկնաբանել, թե հասկանալ ինչ է նշանակում, բայց օրինակ կա այսպիսի խնդիր, որը մինչև հիմա չգիտենք ճիշտ է թե չէ, որ բոլոր վերջավոր խմբերը կարելի է ստանալ որպես գալուայի խումբ, ինչ-որ QE ընդլայնման։ Այսինքն, կարելի է գտնել մի հատ բազմանդամ, քու նշանակում է, որ ինչ-որ բազմանդամ կարող են գտնել, պեցնում ես ինչ-որ խումբ, կարող ես գտնել ինչ-որ բազմանդամ, որի գալուայի խումբը գեն է, որոշ խմբերի համար սա պարզ է, բայց հայտնի չի, սա հնարավոր է անել բոլոր խմբերի համար, թե չէ։ Հիմա մի հատ հարց կամ էլի, օրինակ ես conjecture, ինչ օրինակ եթե ասենք խումբը, չգիտեմ, պարզապես ասում եմ էլի առանց հասնում, ասենք աբելյանա կամ ինչ-որ բանա, դրա դեպքում ավելի հեշտ է հայտնի, թե աբելյանների համար հայտնի, աբելյանները կարելի անել, բայց տրիվիալ չի, հա, տրիվիալ չի, բայց սա ցիկլատոմիկ տեսության մաս, այսինքն գալուայի տեսության մեջ է մտնում։ Եհա, վերջավոր գեներացված աբելյան խմբերը ինչա, ZTN-ն է, ուղղակի վերջավոր մասն է, դժվար չի, չէ՞, ոնց որ։ Հա, այդ դժվար չէ, ցիկլատոմիկ բանից է գալիս, այսինքն եթե extension-ից, եթե վերցնենք այսա ZTN, այսինքն միավորներն է, ու կարելի է այնը այնպես ընտրել, որ ստանալ ամեն աբելյան խմբը։ In fact, solvable խմբերը չի լինի նույնատիպ ձևով։ Ինչ-ասած, ես չգիտեմ, որն է ստատուսը այս բանի, բայց գիտեմ, որ վերջերս ինչ-որ մեծ թեորեմներ ապացուցվեցին, որ այսինքն կարելի է պարզ խմբեր կան, E8, հետո այնտեղ ինչ է, PSLN, երկու բոլոր պերի համար այս խմբերը ապացուցվեցին, որ կարելի են ներկայացնել որպես գալուայի խումբ, ու այստեղ օգտագործում է շատ բան, մոդուլյար ֆորմաների տեսությունն է օգտագործում, այսինքն դժվար թեորեմներ են, բայց որոշ խմբերի համար սա հեշտ է անել, որոշ խմբերի համար շատ դժվար է, որոշ խմբերի համար մենք չգիտենք ոնց անել։ Դա դժվար է այդ F-ը գտնել, թե դժվար է ապացուցել, որ… F-ը չեն գտնում, ապացուցում են, որ ինչ-որ լայնացում կա, ընդլայնում կա QE, որը ունի այդ գալուայի խումբը։ Այսինքն, օրինակ ես խումբը, ես PSL2-ն գտնվում է ինչ-որ
վերցնում են ինչ-որ մոդուլյար ֆորման, ոնց է, մոդուլյար ձև։ Ձև։ Մոդուլյար ձև են վերցնում։ Այդ մոդուլյար ձևին համապատասխանում է ինչ-որ գալուայի representation ներկայացում գալուայի ներկայացում ու այդ գալուայի ներկայացում ներկայացման հետ ինչ որ բաներ են անում որից ստացվում է այս խումբը այսինքն ինքը տեղի է ունենում կարելի է ստա ներկայացնել այս խումբը ստեղից ստեղ գնալը դժվար է Բայց օրինակ այս խումբը, ինչքան հիշում եմ, սա մի քանի տարի առաջ է ապացուցվել, ու տպագրվել է սա ինվինցիոնեսում, այսինքն այս ամենա բարձր բաների խնդիրների մեջ է համարվում, շատ դժվար է սենց բաները ապացուցվել, որոշ խմբերի համար իսկապես շատ դժվար է Բայց ես ես ուղակի նշում եմ, որ նենց բաներ կա, որ մենք չենք հասել, չգիտենք ուղակի, պարզ հարցեր կան, պարզ թվող հարցեր կան, որոնց պատասխանը մենք մինչև հիմա չգիտենք, մի ձև, որը կարելի է ասել, որ մենք հասկան approach, այսինքն մոտեցում ես հարցին սրանում է, մի հատ այսինքն վերցնում ենք այն պաստվերը, որոնց համար կարող ենք ենթադրել, որ այս լայնացումը ստացվում է ինչ-որ բազմանդամից, Z կոեֆիցիենտները։ Այսինքն ստեղ կտամ մի հատ օրինակ, բայց վերցնում ենք բազմությունը այն պարզթվերի, որոնց համար, եթե վերցնենք այս բազմանդամը, դիտարկենք նրան մոդուլո p, նա ունի տարբեր արմատներ և բոլոր արմատները fp-ում են, այսինքն սա ինչ-որ բազմություն է։ Նայնք այս օրինակի, վերցնենք ամենապարզ բազմանդամներից մեկը, x քառակուսի գումարած մեկը, ինչ ենք ստանում, երբ որ կցում ենք սրա արմատը q-ին, ստանում ենք q-r, այսինքն, երբ սա գաուսի թեորեմ է, ու ներանում է կայանում այս թեորեմը, որ այս բազմությունը splitting, կիսվող, չի գիտեմ, splitting primes, պարակտվող պարս թվերի բազմությունը, այն պարստվերն են, որոնք չորսի մոդուլով մեկ են, այսինքն օրինակ եթե վերցնենք ինգը, որը մոդուլով չորս մեկ է, և դիտարկենք x կարակուսին գումարած մեկ, մոդուլով հինգ, նա իսկապես պարակտվում է երկու մասի, x կարակուսի, x մենուս, երկու կարակուս Սա ինչ է նշանակում։ Կա թվերի տեսության իմաստով ինչ է կատարվում, ստեղ կա մի հատ օղակ կի մեջ, որը integral closure, չի գիտեմ։ Այսինքն թվերի փակումն է, ամբողջ թվերի նկատման փակում, հա, ամբողջ, ամբողջ թվերի նկատման փակումն է, ու եթե վերցնենք այս p-ն ու իդեալը նայենք օքեյում, սա բաժանվում է ինչ-որ ուրիշ
իդեալների ու ասում ես որ splits completely կամ պարակտվում է լրիվ պարակտվում է եթե այս n-ը հավասար է KQ-ի այսինքն նայում ենք այն պարտվերին որոնք այս օքեյում դառնում են n իդեալների բազմապատկում բայց իսկ այդ splitting bar-ը այդ պարակտումը այդ այն պատճառը որ այս բանաձևում կանաչով գաուսի բանաձևում աճում արտադրյալը հա հա կարելի է կամ այդ ձև հասկանալ կամ այս ձև ավելի ճիշտ է այս ձև մտածել բայց սա պահանջում է մի քիչ թվերի տեսություն այսինքն այս իդեալը որը ինքը պարզ իդեալ է եթե դիտարկենք z-ում բայց ինքը դառնում է բազմապատկում n իդեալների օքեյի օքայի մեջ այսինքն ստեղ եթե վերցնենք 5-ը 5-ը կարելի է ապացուցել որ 5-ը z-այում հավասար է երկու իդեալների գումարին բազմապատկման բայց ավելի պարզ ձևի մտածել նույն բանը կարելի է ուղղակի սահմանել այդ ձևով վերցնում ենք այս բազմանդամը նայում ենք մոդուլոպե եթե նա ունի բոլոր արմատները այս դաշտում են այսինքն այդ ժամանակ ասենք որ դա ամբողջովին պարակտվող պաստիլ է կան երկու կա մի հատ հայտնի թեորեմ այս բազմության մասին դա Չիբատարովի խտության այսպես կոչվի Չիբատարովի խտության թեորեմն է որից կարելի է ստանալ որ այս բազմությունը ինքը անվերջ է ոչ միայն անվերջ է բայց նա ունի խտություն խտությունը ուղղակի սահմանվում է վերցնում ես բոլոր ինչ որ եթե վերցնես ես splitting k-ն ու բաժանես բոլոր պարզ թվերի all prime numbers ստացվի մոտավորապես լիմիտ ասա իհարկե վերցնում ես n-ը հաշվում ես բոլոր պարզ թվերը որոնք ստեղ են գտնվում ու բոլոր բաժանում ես բոլոր պարզ թվերով մինչև n ու n-ը գնում է լիմիտի ստանում ես սա այսինքն անվերջ պիտի լինի իհարկե որ խտությունը լինի պոզիտիվ սրանից կարելի ստանալ այն բանը, որ եթե ունես երկու դաշտ, մեկը մյուսի մեջ գտնվող, այդ ժամանակ այս բազմությունները նույնպես գտնվում են իրար մեջ, բայց դերը փոխվում է, կա երկուսը դառնում է ավելի փոքր կամ մեկի հանդեպ, սա իհարկե պարզ է, որտեղ եթե ունես կամ եք կա օքյու այստեղ այսինքն եթե պատկերացնես մյուս այս ձևով որ ես փորձում եի բացատրել պեն այստեղ ամբողջովին պարակտվում է այն միայն այն դեպքում եթե նա այսինքն ինքը պարակտվում է կա երկուսում միայն այն դեպքում եթե նա պարակտվում է կամ եք այսինքն սա բազը ինչը պարզ չէ որ եթե ունենք սա սրանից ստացվում է սա այսինքն սա հեշտ է տեսնել այս մեկը ավելի դժվար է բայց սա նաև նշանակում է նա որ այս կան միաձև ստացվում է այս բազմությունը այս բազմությունը միաձև նկարագրում է կան այսինքն եթե ես գիտեմ այս բազմությունը ես գիտեմ կան
Ու հիմա այն խնդրի է, որ ես ասեցի հասկանալ QE գալուայի online-ումները կարելի ձևավորել այն որպես այս հարցը, ոչ բազմություններն են բաց թվերի զետի մեջ ստացվում որպես այս splitting բազմությունները։ Ես չեմ վերջացնի բանը իհարկե, բայց ուզում եմ մի հատ օրինակ տամ ու չեմ հասնի, այսինքն կարլիցի բանը, քանի որ մի ժամը անցել է, կներեք իհարկե, բայց ինչ որ բան հուսով եմ բացատրեցի։ Նայենք թե իմ գելույթի մեջ կար փոխադարձության օրենք, չէ՞, որտեղից է գալիս դա։ Գաուսի հայտնի թեորեմը քառակուսային վերադարձության օրենքն է, որը վերցնում է երկու, կարելի այդպես ասել, վերցնում ենք երկու պաստիվ։ Սա Legendre-ի սիմվոլն է, այսինքն ինչ է նշանակում, օրենք հավասարը 1, եթե L-ը քառակուսի է մոտ P, եւ մինուս 1-ը, եթե L-ը քառակուսի չի։ Քառակուսի, այսինքն FP-ի մեջ L-ը դառնում է քառակուսի։ Կարող ես գտնել ինչ որ ամբողջ թիվ, որը L-ը դրան է հավասար մոտ է։ Ժամանակ 1, մի դեպքում մինուս 1։ Օրինակ, եթե վերցնենք 3-ը, 3-ը դա ինչ է, սա մինուս 1 է, ոնցորդը, իսկ որտեվ F5-ի մեջ 0, 1, 2, 3, 4 քառակուսիները որոնք են, քառակուսիները 1-ն է ու 4-ը, չէ՞։ Հիմա որ բարձթիվը կտա մեզ ուզում եմ մի հատ օրինակ տամ, որը մեկա տալիս, 11, okay, ունենք այս բանաձևը, սա է փոխադարձության օրենքը։ Այս երկուսն է նույն բանն են, չէ՞ նշանակում, ուղղակի մեկը մեծ է ստացել, մյուսը փոքր։ Հա, ճիշտ է, նույն սիմվոլն է, Legendre-ի սիմվոլ։ Հիմա ոնց կարող ենք սա մեկնաբանել այս բազմությունների համար։ Եթե մենք վերցնենք L-ը, պատկերացնենք, որ նա 1 է, մոդուլը 4, կարելի նկարագրել այս բազմությունը որպես այն պարս թվերը, որոնց համար, եթե L-ը հավասար է 1-ի մոդուլը 4, այս մասը ստացվում է 1։ Դա նշանակում է, որ L-ը քառակուսի է մոդուլը P, միայն այն դեպքում, եթե P-ն քառակուսի է մոդուլը L։ Ստեղ մենք դիտարկում ենք X քառակուսի մինուս L-ը, ուզում ենք, որ մոդուլը P-ի սա դառնա երկու մասի բաժանվի, այսինքն այդ ժամանակ L-ը կլինի քառակուսի, չէ՞։ Եթե մենք կարող ենք սա դարձնել մոդ P, այսինքն ստանում ես, որ
պետքի լինի ինչ որ ալֆա, ու այս ալֆան քառակուսին ասում է L mod mod p. Եթե օգտագործենք գաուսի բանաձևը, դա նույնն է ինչ որ p-ն լինի քառակուսի մոդուլեր։ Հիմա երևի մտածում եք ո՞րն է տարբերությունը։ Տարբերությունը ներանումն է, որ այս L-ը ֆիքսված է, չէ՞։ Հիմա ես կարող եմ հեշտությամբ նկարագրել բոլոր p-երը, որոնց համար նրանք քառակուսի են մոդուլեր։ Շատ ավելի դժվար կլներ ասել, թե L-ը մոդուլո p քառակուսի է, թե չէ, եթե p-ն շատ մեծ թիվ է։ Պարզեցեք, միլիոնների չափ պարզ թիվ է։ Դժվար է դա ասել, թե L-ը քառակուսի է, թե չէ, բայց եթե գիտենք, որ նույնն է ինչ p-ն լինի քառակուսի մոդուլո L, կարելի հեշտությամբ հաշվել մնացորդը, և այս բազմությունը հեշտությամբ նկարագրել։ Այսինքն այս բանաձևը թույլ է տալիս մեզ հեշտությամբ նկարագրել այս բազմությունը։ Օրինակ, եթե վերցնենք L-ը 10-13, այս բազմությունը կազմված է այն պարզթվերից, որոնք հավասար են 1-ի, 3-ի, 4-ի, 9-ի, 10-ի կամ 12-ի մոդուլո 13։ Այսինքն հիմա ես կարող եմ վերցնել 31, ասենք 31-ը, դա ինչքան է ստացվում, 26, 5, այսինքն 31-ը ստեղ չի։ Okay, իմաստ իմ սեմինարի ներանում է լինելու, որ հեշտ է նկարագրել ցիկլատոմիկ ընդլայնումների համար, հեշտ է նկարագրել այս բազմությունը, այսինքն սա Գալուայի տեսության մաս է, սա այդքան էլ բարդ չի ապացուցել, որ այն պարզթվերը, որոնք լրով իմ պարակտվում են, այն պարզթվերն են, որոնք հավասար են 1-ի մոդուլո են, բայց ավելի դժվար թեորեմ կա, որը ասում է, որ եթե այս Գալուայի խումբը աբելյան է, այդ ժամանակ նա գտնվում է ինչ-որ ցիկլատոմիկ ընդլայնման մեջ, որից կարելի է եզրակացնել, որ եթե սա աբելյան է, այս բազմությունը պետք է իր մեջ պարունակի այս ձևի բազմություն։ Օրինակ, մենք տեսնում ենք, որ կարելի է հեշտությամբ ցույց տալ, որ QZ13-ը պարունակում է սա, ու համարյա թե սա նկարագրում է, այսինքն այն բանը, որ այստեղ կա այս 1-ը, մոդուլո 13, ու մենք ունենք այս թեորեմը, չէ, 13-ի համար, մոտավորապես սա է նշանակում։ Ու իմաստը նրանում է, որ բոլոր աբելյան երկարացումները կարելի է, ընդլայնումները կարելի է նկարագրել, այսինքն աբելյանների համար սա մենք գիտենք ինչ է, դա class field theory մասը, չգիտեմ class field theory-ն հայերեն ոնց է, բայց թվերի տեսչան ինչ-որ թեորեմներ կան, որոնք նկարագրում են սա, բայց եթե երկարացումը ոչ աբելյան է, դա շատ ավելի բարդ խնդիր է, հայտնի չի, այսինքն ինչ անել, ու ես պատրաստում էի նկարագրել, թե ինչ է կատարվում Կարլիցի երկարացումների հետ, նույն ձևի թեորեմ կա, սրա նման, այս երկարացումները, ընդլայնումները աբելյան են, կարելի է նրանց նկարագրել, ստեղ ինչ-որ բան ունեմ, ես օրինակ, ես սլայդերը կուղարկեմ, կարելի է հետո սլայդերը ուղարկի կարտամ։
հիմա արագ վերջացնեմ իմ բանը մի քիչ լավ չստացվեց, որ վերջում չկարողացա հասնել ինչ որ իմաստալի բանի, բայց եթե վերցնենք, այսինքն այդ Dreamfield-ի մոդուլները մի քիչ ավելի կարլիցի մոդուլների նման են, բայց այս միջուկը մի քիչ ուրիշ կարոց մունք ունի, այսինքն ոչ թե ռանկը մեկ է, այլ արի է հավասար, դրանի ստացվում է նա, որ այս ընդլայնումները էլ աբելյան չեն, այսինքն ավելի բարդ բազմանդամներ կան, որոնք նման են կարլիցի բազմանդամներին, բայց որոնց ընդլայնումը աբելյան չէ, օրինակ եթե վերցնես այս բազմանդամը, ստացվում է general linear group, ոնց ընդհանուր գծային խումբ, հիմա վերջի թեորեմը նրան մեր լինելու, որ ես իմ ուսանողի հետ ապացուցեցի մի հատ թեորեմ, որը նկարագրում է այս բազմությունները ոչ աբելյան դեպքում, եթե ռանկը ավելի մեծ է, այսինքն կարլիցի թեորեմը տալիս էր արը հավասար մեկի համար, բայց մենք ունենք թեորեմ, կարելի հաշվել երկու թիվ, որը կապված է մենակ պարզ, այս ժամանակ թիվ չի, բայց irreducible չվերասերվող բանենք վերցնում բազմանդամ, ու երկու էլեմենտ կա այդ նրան կցված, որոնք կախված չեն այդ, ուղղակի հաշվում ես ինչ-որ թիվ բեի հետ կախված, և բոլոր այրի համար այս բազմությունը կազմված է այն պերից, որոնց համար այս տեն ու էսը այս մոդուլո է ա տալիս են ար ու զրը, ուստեղ եթե նորից վերադառնամ այս օրինակին, եթե վերցնենք այս պեն, կարելի է հաշվել, որ տեն ու էսը հավասար են տեքարակուսի գումարած երկուսին և տեին, ու դա նշանակում է, որ պեն պատկանում է այս բազմությանը միայն այն և միայն այն դեպքում, եթե ան հավասար է տեի։ Այստեղ էրը երկուսա։ Էրը երկուսա, այո։ Այսինքն, ստեղ ոչ աբելյան ենք ստանում, չէ, ես նշեցի, որ եթե արը այս երկայացումը, ընդլայնումը, սա գտնվում է այս խմբի մեջ, հիմա աստեղ ան տեյը, երկու տեմ, մոդուլը տե, դա երկուն է, ու այս դեպքում ուղակի ստանում ենք ամբողջ խումբը։ Այսինքն այս օրինակ էլ, ոչ աբելյան երկարացում է, բայց ընդլայնում է, բայց կարելի է հաշվել երկու թիվ, եթե վերցնենք այս պարս էլեմենտը, այսինքն ոչ վերացվող բազմանդամ, կարելի է հաշվել երկու ուրիշ, երկու էլեմենտ ենք հաշվում, թե ու ես, սրանք կապված չեն, այս մասը լավ կարող ենք մորանալ, սրանք կապված չեն այդ, հիմա թեորեմը ինչ ասում, թեորեմը ասում է, որ այս պեն կգտնվի
այս բազմության մեջ i-ի համար, եթե մոդուլո a ստանում ենք 2, ստեղ ստանում ենք 0, նայելով այս թվերին, պարզ է, որ միայն այն դեպքում է սա գտնվում այս բազմության մեջ, եթե ան հավասար է t-ի. Այսինքն ինչ որ նկարագրում է տալիս այս բազմությունների այն ընդլայնումների համար, որոնք գալիս են այս Դրինֆելդի մոդուլներից։ Ես սլայդերը կուղարկեմ Անուշին, եթե ինչ որ մեկը հետաքրքրված ուղղակի կարող է կարդալ մնաց։ Հա, մերսի շատ։ Համենին Անուշին էր ուզում տեսներ։ Երևի Պատրիկ Ալենին չգիտեմ, ճանաչում ես թե չէ։ Ա, ես իրան մասին լսել եմ, բայց ես իրան անձնապես չեմ ճանաչում։ Ինքը նույն ձևք է։ Ա, բանի ուսանողն է, չէ՞ եղել։ Քարայի ուսանողը, շատ։ Քարայի ուսանողը։ Լավ, եկեք մեր շնորհակալություն հայտնենք Միրանին։ Շնորհակալություն։ Շատ ուսուցողական ելույթների համար, ես որ սովորեցի, այսինքն ես quadratic reciprocity-ին Պատրիկը մեռավ ակարդին ես լվալով դրանով, տենց էլ տեղ չէր հասնում, հիմա հասավ մոտոր։ Ուրիշ հարցեր ունենք Միրանին, բացի ընթացիկ։ Մի հարց չնայած երևի պատասխանը բարձր, եթե ասենք ինչ որ ձևով բնութագրություն լինի այս բոլոր splitting բազմությունների, այդ դեպքում այդ հիպոթեզը կլուծվի, թե այդ չէ, հիպոթեզը չի լուծվի, բայց անցումը մեկաբարձ կլինի, դրանով չի լուծվի այդ բանը, բայց կարող ենք այդ ժամանակ ասել, որ մենք ինչ որ ձևով հասկանում ենք բոլոր ընդլայնումները ռացիոնալ թվերի, եթե մենք կարող ենք նկարագրել բոլոր splitting բազմությունները, չէ՞, այդ ժամանակ կարող ենք ասել, որ մենք կարող ենք ինչ որ ցուցակ կազմել, մեծ գիրք գրել, որի մեջ բոլոր splitting բազմությունները կա, դա նշանակում է, որ ամեն ընդլայնում քույի կարող են գնալ ուղղակի նայել թե իրա, այսինքն այդ գրքում կլինի նկարագրված ինչ որ ձևով, բայց ասենք եթե ինչ որ մի հատ խումբ ունեն վերցնեմ ու ենթադրենք այդ ամբողջ բազմությունը, այդ ամբողջ ցուցակը ունենք կազմած սփլիթ բազմությունների, ինչ որ կոնկրետ մի հատ խումբ եթե վերցնեմ, մեկ ընդհանուր դեպքում հնարավոր չի լինի պարզել, թե այդ խումբը ասենք ինչ որ մի հատ ընթաբանկա, ինչ որ մի հատ ընդլայնում։ Չէ, դժվար է դա դրան օգնի։ Չէ, այդ խնդրին էլի թե ինչ ա նշանակում հասկանալ ընդլայնումները, չէ, տարբեր ձևով կարելի այդ հարցը մեկնաբան։ Մի ձևը սա է, այսինքն նկարագրել բոլոր splitting բազմությունները։ Մյուս ձևը, որով կարելի է նկարագրել, դա այսինքն այդ Լանգլանցի ծրագիրն է, որով իմաստը որն է դրա, որ փոխանակ հասկանանք այդ խմբերը, գալուայի խմբերը, մենք փորձում ենք հասկանալ դրանց representation-ները, ոնց է representation-ները, ներկայացումները, շնորհակալություն։ Ու Լանգլանցի ինչ է ասում, ասում է, որ բոլոր այդ ձևի ներկայացման համար կարելի է գտնել մի հատ մոդուլյար ֆունկցիա ինչ որ խմբի համար, որից այդ ներկայացումը կարելի է ստանալ ինչ որ ձևով, այնտեղ համապատասխանում կա, դա ինչ որ ուրիշ ձևի է հասկանալ, նույն խնդրին մոտեցում է ուրիշ ձևով, այսինքն ոչ թե հասկանում ես ընդլայնումները, բայց ամեն ընդլայնմանը դու կպցում ես ինչ որ մոդուլյար ֆունկցիա, այսինքն հասկանում ես այս հանրահաշվային խնդիրը անալիզի օգնությամբ, այստեղ այս մոտեցումը, այսինքն այս class-field theory-ն տալիս է ինչ որ ձևով բոլոր աբելյան ընդլայնումները կարելի է հասկանալ, class-field theory-ն հենց
դա է անում, ասում է, որ եթե ամեն աբելյան alignment-ը կարելի է splitting բազմությունը նկարագրվում է ինչ որ մոդուլով, so մի քիչ գրեմ class field theory, մոտավորապես նրանում է կայանում, որ splitting բազմությունները կարելի է նկարագրել p mod հավասար ինչ որ թվերի 1 2 չգիտեմ ինչ որ թվերի մոդուլո ինչ որ n, եթե սա այս բազմությունը համապատասխանում է ինչ որ աբելյան երկարացման, բոլոր աբելյան երկարաց ընդլայնումները կարելի են իրանց splitting բազմությունը կարելի են նկարագրել այս ձևով, այսինքն p-ն պետք է լինի մոդուլո n հավասար ինչ որ վերջավոր բազմություն։ Սա չի աշխատում ոչ աբելյան ընդլայնումների համար, օրինակ ստեղ s ten s ten ու s-ը կան ինչ որ թվեր, բայց սրանք p-ի հետ կապված չեն, այսինքն սա ոչ թե p-նա հավասար ինչ որ բանի մոդուլո a, բայց ինչ որ ուրիշ բաներ է ստանում, չգիտեմ ճիշտ լավ եմ բացատրում թե չէ, եթե այսինքն աբելյանների համար հեշտ է նկարագրել այս բազմությունները որպես p-ն հավասար լինելով ինչ որ ֆիքսած ենի, այսինքն ամեն աբելյան ընդլայնման համար մի հատ n ես գտնում, որի համար splitting բազմությունը այս ձևի է նկարագրվում, մոտավորապես class field theory-ն դա է ասում, ու հայտնի է, որ եթե splitting բազմությունը ունի այս տեսքը, այս երկարացումը ընդլայնումը պետք է լինի աբելյան, նա եթե աբելյան չի, չգիտենք ոնց նկարագրենք, ինչ որ մի ձևով կարելի է նկարագրել որոշ ոչ աբելյան ընդլայնումներ, երկարացումներ, օրինակ այս թեորեմը, այստեղ այս տեն ու այսը կարելի հաշվել, բայց ընդհանրապես հայտնի չի թե սա ինչ տեսք ունենան այս splitting բազմությունը։ Միհրան ջան, պարզապես ես մի հատ նորից բացատրես ինչ է հետաքրքիր, օրինակ այդ դու այդ տեսությունը եւ զուգահեռ այդ մոդուլյար ֆունկցիաների մասին լանգլանցի ծրագիրը, չէ՞, որ դու ասում ես այլ մոտեցումա, հիմա այս արդյունքը Գարայ Պապիկյան ինքը հնարավոր է, որ իր անալոգը կա նաեւ այդ մոդուլյար այդ ֆունկցիաների ձևակերպումների տեսակետից, այս այսինքն լանգլանցի ծրագրի տերմիններով ոնց կհնչի էլի, հա լանգլանցի ծրագրի մի միոպը չէ, այնտեղ տարբերություն կա, այս ֆունկցիոնալ դաշտերի համար լանգլանցի խնդիրը լուծված է Լաֆորդի հայտնի թեորեմն է, սա 2002 թիվ, ինքը սրա համար Fields Medal ստացա, այսինքն ինչ է ասում այդտեղ, եթե վերցնենք Գալուայի ներկայացում, ու սա գնում է ինչ-որ դաշտի մեջ, QL-ը դա characteristic zero, դա է կարևորը, այսինքն ստեղ կարելի է գտնել ինչ-որ automorph, GLN, GLN, ստեղ ինչ-որ կոչում են ադելներ, f-ի համար ադելներ կան, ու այդ խմբի վրա կարելի է գտնել մի հատ automorph ֆունկցիա, այն ձևի, որ մոտավորապես trace of row բոլոր
ինչ որ էլեմենտներ կան կոչվում են ֆրոբինիես, սա հավասար է հեկատրեյս։ Մի հատ ինչ որ օպերատոր կա, որը ազդում է այստեղ։ Հիմա չեմ ուզում ասեմ սրանք այս ֆրոբինիես, ինչ է հեկան, ինչ է, ինչ որ ձևի կարելի համապատասխանեցնել այս ներկայացումը օտոմոր ֆունկցիայի հետ։ Այս օտոմոր ֆունկցիան ոնց որ analytic object. Ha, ha, ha. Հիմա մեր դեպքում, չէ, տարբերությունը նրանում է, որ մեր դեպքում մենք ունենք ներկայացում, բայց նա գնում է GLR A. A. Այս դեպքում, այսինքն եթե նույն իմաստով մենք դիտարկենք այն ներկայացումները, որոնք գալիս են Dreamfield-ի մոդուլներից, մենք կստանանք ոչ թե QL, այլ կստանանք completion of A, սա characteristic P, ու սրա համար հայտնի չի, թե ինչ-որ լանգլանցի ծրագրի նման բան կա, թե չէ, որովհետև մենք կարող ենք այսպիսի ներկայացմանը օտոմոր ֆունկցիա համապատասխանեցնել, թե չէ։ Այսինքն, even conjecturally, չգիտենք։ Այսինքն, շատ տարբերվում է, եթե ներկայացումը գնում է GLNQL, ստեղ characteristic 0, թե գնում է GLN AP characteristic P. Շատ տարբերվում են այդպիսի ներկայացումները։ Այդ դեպքում ավտոմորֆիկ այդ ֆունկցիաների տերմիներով նույնիսկ հասկանալի չէ, ինչ ոնց կլինի։ Ինչ որ դեպքերում կարելի է ասել, տենց թեորեմներ կան, բայց ոչ մի լանգլանցի նման տենց աբշիռնի բան չկա, այսինքն պարզ չի, թե ինչն է պատասխանը։ Նրանում է ստեղ մի քիչ տեխնիկալ է դառնում, բայց այսպիսի ներկայացումները, representation-ները շատ տարբերվում են այսպիսի ներկայացումներից, որովհետև ստեղ այս характеристиկան նույնն է, ստեղ քանի որ характеристиկան 0 է, ավելի պարզ տեսք ունեմ այս ներկայացումները։ Այսինքն այս Dreamfield-ից ստացվող ներկայացումները, Dreamfield-ի մոդուլներից ստացվող ներկայացումները, ինչ որ even conjecturally չգիտեն ինչին է համապատասխանում, բայց ոնց է լավ որ գաղապացություն ու Dreamfield-ի մոդուլները ոնց են օգտագործվում, ոչ թե մոդուլներին ես նայում, այլ նայում ես modular variety, որը classifying space. Սա ստացվում է ռուսերեն նագաոբրաձիային ասում, այսինքն բազմաձևություն է ստացվում, ու այդ բազմաձևության համար կա կոմոլոգիայի ինչ-որ խմբեր, էտալ կոմոլոգիայի խմբեր կան, ուստեղ գալուանը ազդում, մյուս կողմից էլ այդ հեկա օպերատորներն են ազդում ու կապվում են իրար հետ, բայց նույն խաղը չի, շատ դժվար է անել, եթե փոխարինենք այս QL-ը AP-ով, ամեն ինչ շատ փոխվում է։ Այսինքն, այստեղ խնդիրը այն է, որ TP-ն ձեր թեորեմում եւ այլն մի քիչ կարող է անհաս, այսինքն այնպես ինչ է դրանից, հա, ստեղ եթե պարզ տեսք լինային էլի, իրանք հնարավոր կներ
իրուն թարգմանել մոդուլյար ձևերի տեսությանը, էլի։ Ես ներկայացման հետ է կապված, էլի, պրոբլեմը նրանում է, որ այս ձևի ներկայացումները շատ ավելի բարդ են, քան այս ձևի բաները, որովհետև այս խարակտերիստիկան 0 լինելով նշանակում է նա, որ մեծ մասը այս խմբի պետք է սպանվի, իսկ ստեղ նույն բանը չի տեղի ունենում։ Սա ավելի մեծ մասն է հիշում այս խմբի, քան այս ձևի ներկայացումները։ Բայց լավ չեմ բացատրում, բայց մոտավորապես ինչ որ էլեմենտներ ոնց որ կան, հա, այսինքն այս մոդուլյար ֆունկցիաների տեսություն կա, Ջինֆելդ մոդուլյար ֆունկցիաների տեսություն կա, որը հիմա զարգանում է, բայց լանգլանցի նման ինչ որ բան դեռ չունենք։ Even conjecturally չունենք, էլի։ Չգիտենք, տենց մի հատ հայտնի չէ, բայց մի հատ հոդված կա, կոչվում է can Ջինֆելդ module be modular։ Այս մոդյուլը հենց դրանա վերաբերում է, կարող ենք մենք Ջինֆելդի մոդյուլին համապատասխանեցնել ինչ-որ մոդուլյար ֆունկցիա, ինչ-որ դեպքերում կարող ենք, բայց հայտնի չի, ընդհանրապես կարելի է դա։ Շնորհակալություն նրանց համար, որ մնացել են այսքան երկար։ Իմ զեկույցը վայթեմ ավելի երկար գնաց, դաշտով ես չէ բողոքելու չէ, տեղ չունեմ։ Լավ, մի հատ բան է, որ երևի կարող եմ ասել, որ կուղարկեմ սլայդերը, ես մի քիչ վերջում երկրի շատ արագ գնացի, եթե հետաքրքրություն կա, կարող եք ուղղակի կարդալ սլայդերը, հարցը լինի, ուրախ կլինեմ պատասխանել։